Այս պայն մեն գտնվում ենք Շուշից շուրջ 2.5-3 կիլոմետր հեռավորության վրա գտնվող Շոշ համայնքում այս պահին գտնում ենք Շոշ համայնքի մանկապարտեզում, մանկապարտեզի բակում։ Այս մանկապարտեզ նկատենք, որ հաճախում են շուրջ 40 փոքրիկներ։ Մանկապարտեզը 44-օրյա պատերազմի ընթացքում ևս թշնամու կողմից գնդակոծվել է, սակայն այս պահի դրությամբ ևս ըստ էության անվտանգ չէ, հաշվի առնելով, որ ինչպես համայնքապետ Էրիկ Աբրահամյանը նշեց, այս հատվածից մանկապարտեզից մոտ 250 մետր հեռավորության վրա թշնամին հանգիստ կարող է դիտարկել այս հատվածը, որտեղ աշխատանքային օրերին, բացի շաբաթ կիրակի օրվանից, գտնվում են երեխաները։ Մենք տեսնում ենք շնամու հենակետերը, փորձում եմ հնարավորինս մոտեցնել, թեև գյուղապետը վստահեցնում է, որ այնուամենայնիվ գյուղացիները կարողանում են ամեն ինչ անել, որպեսզի գյուղը ապահով լինի, նաև կառավարությունն է իր կողմից ամեն ինչ անում, որպեսզի Շոշ համայնքում շարունակի կյանքը զարգանալ իր բնականոն հունով։ Այստեղ գործում է մանկապարտեզ, դպրոց, բուժկետ,